Բարև ձեզ, հարգարժան քաղաքապետ, հարգարժան հյուրեր, մեր զին ծառայողներ. Այսօրվա արվեստի դպրոցի միջոցառումը նվիրված է Հայոց բանակի կազմավորման 29 տարելիցին։ Ամեն տարի մենք մեծ շուքով նշել ենք այս տունը, և մեր լավ միջոցառումներից մեկն է եղել։ Այս տարի այս տունը նշելով հուզված է մուխը, քանի որ այն դարձել է արցունքով, խնկով և հոգով, խոնարհումս բոլոր մեր նհատակների շիրիմների։ Մեկ րոպե լռությամբ հարգել նրանց հիշատակը։
favori fulgării pes. Duc hocmeri pes, ujeți vaiac. Մենք ձեր դեմ ելանք մեր լեռների պես, դուք հողների պես, որնացիք վայրակ։ Բայց մենք խավերժ ենք մեր լեռների պես, դուք հողների պես, կկորչեք վայրակ։ Մենք անմահ ենք։ Thank you.
մեջեն հայկ նահապետի սերնդի, որ նունի Սեք Սարյան ու Խաչատրյան, քուչապ ու նարեկացի, որ նունի ԼՂՀ-ի հերոսներ։ Արթուր Ղարիբյանն էլ է մասնակցել Ղարաբաղյան շարժմանը, ում անունը կրում է մեր արվեստի դպրոցը։ Նրանցից շատերը չկան այսօր, և նրանց առջև պետք է խոնարհվենք բոլորս։ Հայոց բանակը դարձավ յուրաքանչյուր հայի ողջ ժողովրդի պաշտերի զավակը։ Հայոց բանակին արյուն ավիշտ տվեցին արվեստագետն ու բանվորը, գիտնականն ու շինականը, զինվորն ու զորականը։ Ուստի բանակի ստեղծումն ու կայացումը տոն չէ միայն բանակայինների համար, իրենց սիրով, աջակցությամբ, զինվորի ու զորականի կողքին են գիտնականն ու երաժիշտը, քանդակագործն ու գրողը, մարզիկն ու երգիչը։ Come on,
Thank you.
հարություն արած հայոց հանճարի արծվախոյակին, ոսկե արտերի ծարարված հացին, թշլամու սրտին ընդմիշտ մխրճված մեր մասիսների տուն վերադարձին, ես հավատում եմ։ Oh,
թող նավանդական, դարերով պիտի պահենք անսասա։ Նահատակներն անմահ մեր սրտում, արծիվների պես օդում են ճապրում։ Հարկ ու պատիվ նրանց, որոնց հալ կարմիր արյունը խառնվել է մայր հողին, իսկ փոխարենը ծաղիկներ են աճում այնտեղ։ Այո, մենք պարտավոր ենք հարգել նրանց հիշատակը, քանզի նրանց շնորհիվ է, որ այսօր ապրում ենք, արարում և գոյատևում։ Ուզում եմ, այսօր վատոնը լինի սկիզբը պայքարի անարդարության և անտարբերության, լինի գերիների վերադարձի սկիզբ և վիրավորների ապաքինման հույս։ Այսպիսով ավարտում ենք, մենք անմահ ենք մեր լեռների պես խորագրող միջոցառումը, և ուզում եմ, որ մեր բանակը լինի իսկական հայոց բանակ։ Տարիները միայն և միայն հարթանակարտում ենք, էլ ենք հարթանակար, բայց ավելի դուրս հարթանակն է մեր բոլորի մասին։ Շնորհակալություն կազմակերպիչներին, կատարողներին, շտով հաջորդ կատարումները, ասյունքելը, ծողեսերը խեքի և մեր դեմցին միայն և միայն ժպիտ լինի։